2018 թվականից Նիկոլ Փաշինյանը մեծ կունը բաժանեց թվերի և սպիտակների։ Այսօրից պատվեց ծավը, երբ հասարակության մի հատված մեր հասարակության հայերի, մեր մայրերի, հայերի մրդիների Հանրապետության հրապարակում է, իսկ մյուս հատվածը ազատության հրապարակում։ Նիկոլ, սա քո թշնամի, քո ատելության արդյունք է, որ հասարակության մի հատվածին հանում ես մյուս հատվածի դեմ, դու հայտարարում ես, որ ազգի դավաճանները ազատության հրապարակում են։ Նիկոլ, եթե Հայաստանում կա մեկ դավաճան, ապա այդ անունը Նիկոլ Փաշինյան է, եթե Հայաստանում հանրապետությունում կա մեկ հողատու, ապա այդ մարդու անունը Նիկոլ Փաշինյան է, եթե Հայաստանի հանրապետությունում կա մեկը, ով մեղավոր է հանձնված Արցախի, հանձնված Շուշիի համար, ապա այդ մարդու անունը Նիկոլ Փաշինյան է, եթե Հայաստանում կա մեկը, ով մեղավոր է մեր պայծառ հազարավոր տղաների մահվան համար, ապա այդ մարդու անունը Նիկոլ Փաշինյան է, այսօր քեզ իրենց աջակցությունը հայտնեցին Թուրքիայի արտաքին նախարար Մևլութ Չավուշօղլին և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, գետինը պիտի մտնեն սատարողները և քաղաքացիները Թուրքիայի քաղաքացիների տանը, ով ուզում է ամեն ինչ անել, որպեսզի դու մնաս իշխանության, որովհետև Թուրքիան քո ձեռքերով դեր Հայաստանից բան ունի փոքելու։ Սիրելի հայրենակիցներ, այս մարդուն ես լավ եմ ճանաչում, այս մարդուն ես երկար ճանաչված եմ, և վստահ հայտարարում եմ, իշխանությունը պահելու համար այս մարդը գնալու է առնահեղության, այս մարդը հային հանելու է այնտեղ, չդրեք Նիկոլ Փաշինյանի սանրանքներին, մեր երկրի ներսում մենք թշնամի չունենք, թափող է իր Թուրքի արյունը թափեիր, ոչ թե Թուրքին մատաղանեիր Արցախը, Շուշին ու 5000 երիտասարդների։ Սիրելի հայրենակիցներ, հորդորով դիմում ենք ձեզ, չտարվել երկրի թիվ մեկ ավանցուրիստի սադրանքների, երբեք ձեր ազգակցի, ձեր հայրենակցի, ձեր որդու և ձեր հորդը դուրս չգա։ Մենք գնելու ենք մեր միասնականությունը, Նիկոլը գնալու է և Նիկոլիզմը մենք արմատախիլ ենք անելու մեր երկրից, որպես ազգակործան և պետականակործան քաղաքական աղանդ։ Հիմա ես դիմում եմ իմ քայլը խմբակցության պատգամավորներին, ես գիտեմ, որ ձեր մեջ կան հայրենասեր մարդիկ, ովքեր պատանդ են Նիկոլ Փաշինյանի ձեռքում։ Հիմա Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորներով և Լուսավոր Հայաստանի մեր գործընկերներով մենք կմտնենք ազգային ժողովի նիստ, մասնակցելու արտահերթ նիստին, որտեղ պիտի քննարկենք ռազմական դրության չեղարկումը և ստեղծված իրավիճակ հանգցալություն, որը պետք է լինի բացառապես և միայն քաղաքական ճանապարհով։ Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա, եկեք միացեք միս, մեզ չփորձեք տապալել նիստը, որովհետև դուք պատասխանատվություն եք կրելու Հայաստանի պետականության համար, և ուրեմն առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց բոլորը մինչև վերջին պահեստեղ ենք անդելու, ես ձեր հետ եմ, մենք բոլորս ձեզ հետ ենք, վճռական մինչև վերջ, պատրաստ եք։